Այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում հենց հիմա ձեր ուշադրությանը շատ կարևոր։ Ռուսաստանի Դաշնությունից հայտնում են հետևյալը, որ իրենք զբաղվում են գերիների վերադարձով և նոր ճնշումներ են գործադրվում ընդդեմ Ադրբեջանի։ Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել էր, որ Ադրբեջանը պարտավոր է վերադարձնել բոլոր ռազմագերիներին, իսկ Ադրբեջանից խոսում են այն մասին, որ իրենք բոլոր գերիներին վերադարձրել են և իրենց մոտ գերիներ չկան։ Սա մասնավորապես հայտարարել էր Ալիև, ինչին հաջորդել էր Լավրովի խոսքերը, որ պետք է բոլորին վերադարձնել։ Այսինքն Ալիևը կոպիտ ասած ծիծաղում է Ռուսաստանի Դաշնության ղեկավարության վրա և պնդում է այն, ինչ իրականության հետ աղերս չունի։ Դրա համար ռուսական կողմը որոշել է այս անգամ լուրջ ձգել Ալիևի ականջները և շուտով հնարավոր է Հայաստան վերադարձվեն նոր գերիներ։ Հայաստանի Հանրապետություն են վերադարձվելու նաև այն բոլոր գերիները, որոնք պատերազմից հետո են գերի ընկել և դատարանի վճռով ազատազրկման են ենթարկվել Ադրբեջանում տասնյակ տարիներով։ Խոսքը գնում է այն մարդկանց մասին, ովքեր Ադրբեջանում գերի են ընկել տարբեր կարգավիճակով, այսինքն գերիներ պահվող անձինք, անգամ նրանք, ովքեր որ դատված են, պետք է վերադարձվեն այն օրենքով, որը ստորագրել է նաև Ադրբեջանը։ Այնպես որ Ադրբեջանի կողմից գերիներ դատելը դա թատրոն էր, տղաները հաստատ այդքան ժամանակ Ադրբեջանում չեն նստելու և չեն սպասելու, թե ինչպես է իրենց կյանքի տարիները ուղղակի ոչնչացվում Ադրբեջանում։ Մոտակա ժամանակներում իրավիճակ է հաստատ փոխվելու և Հայաստանի համար ինչ-որ դրական տեղաշարժը լինելու գերիների վերադարձի շուրջ և վերադարձվելու են բոլոր գերիները։ Ադրբեջանը չի կարող Հայաստանի ստիպել, որ Հայաստանը ստորագրի խաղաղության պայմանագիր այն դեպքում, երբ Ադրբեջանում կան ռազմագերիներ ու դատված անձինք, մինչև որ Հայաստանի Հանրապետություն չվերադարձվի մինչև վերջին գերին, ոչինչ տեղի ունենալ չի կարող։ Հայաստանը չի կարող նախ և առաջ ընդունել այն, որ Լեռնային Ղարաբաղը պետք է իր ձեռքով ճանաչի Ադրբեջանի կազմը։ Սա Հայաստանի ժողովրդի համար անպատվաբեր է, և խաղաղության պայմանագիրը այս գնով հաստատ չի կնքվելու, իհարկե եթե իշխանությունները այսպես չեն մտածում, որ օրինակ ամեն գնով պետք է իրենք գնան զիջումների, որպիսի Հայաստանում լինի խաղաղություն, գերիներ վերադարձվեն, Ադրբեջանի հետ սկսի փոխհամագործակցային կապեր, սահմաններ բացվի Թուրքիայի և Ադրբեջանի միջև։ Այսօր անգամ Իրանը Ադրբեջանի և Թուրքիայի հետ լավ հարաբերություններ չունի և այդ ֆոնին իրենք իրականացնում են շատ լուրջ և վտանգավոր զորավարժություններ, որոնք առաջին հարվածը հասցնում են նախ և առաջ Ադրբեջանին և վտանգ են սպառնում Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը։ Իրանցի գեներալները նաև սպառնացել են Ադրբեջանին և ասել են հետևյալը, որ եթե Հայաստանը չունի այդ հնարավորություն իր սահմանային ամբողջականությունը պաշտպանելու և հայկական բանակը գտնվում է թույլ վիճակում, դա չի նշանակում, որ Իրանը հանդուրժելու է այն, որ ինչ որ պետություններ, նաև նկատի ուներ Ադրբեջանի և Թուրքիային, կարող են Հայաստանի սահմանները իրենք գծել։ Իրանի այս զորավարժությունները բնականաբար ուղղված են ընդդեմ Ադրբեջանի և Թուրքիայի տարբեր ոտնձգությունների տարածաշրջանում, և Թուրքիան ու Ադրբեջանը վերջին շրջանում սկսել են շատ զորավարժություններ անել Նախիջևանը, մինչև որ բաց այդ նաև սպառնալիք է Իրանի համար, ինչի Իրանը պատասխանել է նույն կերպ։ Բաքվում խուճապ է։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը հայտարարել է Հայաստանի համար լրտեսություն կատարելու մեջ կասկածվող ադրբեջանցու ձերբակալության մասին։ Այս մասին հայտնում է Fastinfo-ն՝ հղումանելով 10-ին։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության հաղորդմամբ տվյալ անձը մասնավորապես տեղեկություն է փոխանցել Ադրբեջանի զինված ուժերի անձնակազմի հավաքագրման վերաբերյալ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հիմնավոր կասկած է առաջացել, որ Ադրբեջանի քաղաքացի 1970 թվականին ծնված Զաքիև Այգինը լրտեսություն է իրականացրել ի վնաս Ադրբեջանի իշխանության, տարածքային ամբողջականության, պետական անվտանգության և պաշտպանական կարողությունների։ Մեր երկրի դեմ թշնամական գործողություններ իրականացնելու համար օգնել է հայկական հատուկ ծառայություններին, ասվում է Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության հաղորդագրության մեջ։
ՀՀ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում ՀՀ զինված ուժերի կարիքների համար ռազմամթերքի մատակարարման գործընթացում չարաշահումներ եւ առանձնապես խոշոր չափերով հապշտակություններ կատարելու դեպքերի արդիվ քննվող քրեական գործի շրջանակներում ձերբակալվել է նաեւ ՀՀ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալի պաշտոնը զբաղեցնող ՍԳ-ն։ Այս մասին հայտնում է ԱԱԾ-ից մանրամասնելով, որ նույն օրը վերջինիս նյութական ծանր հետևանքներ առաջացնող պաշտոնեական դիրքի չարաշահման եւ պաշտոնական կեղծի կատարելու համար ներգրավել է որպես մեղադրյալ եւ միջնորդությունը ներկայացրել դատարան կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար։ ՀՀ ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է նաեւ, որ քրեական գործով շարունակվում են ձեռնարկվել մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ քնչական գործողություններ։ Հանցավոր մեխանիզմում ներգրաված այլ պաշտոնատար անձանց գործողություններն անհատականացնելու եւ նրանց նկատմամբ քրեական հետապնդումներ սկսելու ուղղությամբ։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նախաքննական մարմինը հայտնվել է փակուղու մեջ։ Տոնոյանը հրաժարվել է ցուցմունք տալ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ինչպես հայտնի է, երեք կալանավորվեցին ՀՀ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանն ու նրան մտերիմ ընկեր Դավիթ Կարեսյանը, պատրոն Դավոն։ Մեծ հասած տեղեկությունների համաձայն, չնայած նախկին պաշտոնատար անձինք կալանավորված են, բայց նախաքննական մարմինը հայտնվել է փակուղու առաջ։ Բանն այն է, որ նախկին նախարար Տոնոյանը հրաժարվել է ցուցմունք տալ, ինչը ԱԱԾ-ին խանգարում է քրեական գործով առաջ շարժվել եւ մեղավոր անձանց շրջանակը պարզել։ Ասել է, թե ԱԱԾ-ն շունչը պահած սպասում է, թե երբ երկամսյա կալանքի տակ գտնվող Տոնոյանը ցուցմունք կտա։ Ժողովուրդ օրաթերթը գրել էր հարցաքնության կարավիրվի նաև գշոպետ Արտակ Դավթյանը ու չի բացառվում, որ ԱԱԾ-ում հարուցված քրեական գործով մեղադրանք կառաջադրվի նաև նրան։ ԱԱԾ-ում պաշտոնական լիազորությունների չարաշահման, խոշոր չափերի հապշտակության հատկանիշներով հարուցված քրեական գործով կա 3 մեղադրյալ. Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը, ՊՆ զենք մատակարարող պատրոն Դավոն եւ 3 ձերբակալվեց զու գլխավոր շտաբի պետի տեղակալ Ստեփան Գալստյանը։ Բացի տնտեսական եւ արդյունաբերական ասպեկտները, Թուրքիայում ատոմական կառուցելու Ռուսաստանի մտադրությունն ինքնին քաղաքական ենթատեքստ ունի։ Այսօր կետեյեմի թղթակցիա ծրույցում ասաց թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը. «Այստեղ մենք պետք է տեսնենք Ռուսաստանի լծակների ձեռքբերման, կառավարման հետ կապված շահերը»։ Ենթադրում են, որ Թուրքիայում նոր միջուկային էներգաբլոկների կառուցումը այդ երկրի հանդեպ նոր լծակի ձեռքբերում է», ասաց մեր զրուցակիցը։ Ռուբեն Մելքոնյանը հիշեցրեց նաև պատմական նախադեպերը, երբ Խորթային միությունն արդյունաբերական տարբեր գործարաններ էր կառուցում Թուրքիայում, դրանով իսկ իրենց կախման մեջ գցելով այդ երկրին։ Բնականաբար կան զսպող այլ մեխանիզմներ, թույլ չտալու, որպեսզի Թուրքիայի նման անկառավարելի եւ ահաբեկչական հակումներ ունեցող երկիրը ատոմակայան կամ միջուկային զենք ունենալու պարագայում առավել մեծ վտանգ չներկայացնի, ասաց թուրքագետը։ ՌԴ նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովն ավելի վաղ հայտարարել է, որ Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահները քննարկել են Թուրքիայում նոր ատոմակայանների կառուցման հարցը։